Սարգիս և Մանո Գրիգորյանները ընտանեկան գեղեցիկ ֆոտոշարք են իրականացրել, որն էլ տրամադրել են Bravo.am-ին և պատմել, թե ինչպիսին է իրենց կյանքը Լոս Անջելեսում։ Մանոն ասել է. Սև ու սպիտակ լուսանկարներն իմ ամենասիրելիներից են։ Դրանցում պարզություն և զգացմունք կա։ Գրեթե միշտ ֆոտոշարքի ժամանակ ինքներս ենք զբաղվում մեր ոճով, ընտրում մեր կերպարներն ու հագուստները։ Շատ եմ խորհրդակցում աղջիկներիս հետ, լսելով նրանց կարծիքը։ Այս անգամ էլ երկար չենք պատրաստվել, զբաղված օրվա ընթացքում 5 րոպեով մտել ենք տուն, արագ հագնվել ու գնացել տաղավար, պատմել է Մանոն։ 2022-ից դժգոհ չեմ, անձնական և աշխատանքային հաջողություններին զուգահեռ եղել են նաև մի շարք փորձություններ։ Հայտնվեցին մարդիկ, որոնք ինձ դասեր տվեցին, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Նրանց շնորհիվ ավելի ուժեղ դարձա, ավելի շատ սկսեցի գնահատել իմ կյանքը, աշխատանքն ու ընտանիքը։ Այս տարի լավ սերմեր եմ ցանել, որոնց պտուղները պետք է հաջորդ տարի քաղեն։ Ամենամեծ սպասելիքս խաղաղությունն է, մնացած ամեն բան մեր ձեռքերում է։ Տոնական օրերը Գրիգորյանների տանը մեկնարկում են դեկտեմբերի 29-ին, այդ օրը նշում ենք ամուսնուս տարեդարձը։ Իսկ նոր տարվա գիշերն աշխատանքային միջավայրում կանցկացնենք, ինչ ամուսնացել ենք մեր բոլոր տոներն ընտանիքի և ընկերների հետ ենք նշել, այստեղ այդ առումով պասիվ է։ Աղջիկները հավատում են ձմեռ պապիկի գոյությանը, նրանց նվերն արդեն պատրաստ է, գնալու են Բիլի Այլիշի համերգին։ Այստեղ տոնական դրամատրությունը մի փոքր շուտ է սկսում, շատ ուրախ եմ, որ աղջիկներս մասնակցում են Դիաննա Ավետիսյանի կազմակերպած միջոցառմանը, հայկական մթնոլորտ է լինելու հայկական հեքիաթներից հավաքած բեմադրություն։ Կարոտում եմ հարազատներին, չեմ կարող բառերով նկարագրել, թե որքան եմ կարոտել մայրիկիս, կարոտում եմ ինձ Երևանում, այստեղ ամեն ինչ այլ է։ Աշխատանքային բարդ ուղի է անցել, մի բան նույնիսկ մտածում էի մասնագիտությունս փոխելու, հետո ուժերս հավաքեցի ու սկսեցի անել այն, ինչ սիրում եմ։ Այժմ աշխատում եմ նաև այլ ազգիների հետ, նույնիսկ սևամորտները հայկական պարերում են պարում, ինչի համար շատ ուրախ եմ, ասել է Մանո Գրիգորյանը։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։